kaikkia palonain. Anker Kneli, Kari Kapojan, Jeff Robert Martinosian. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոնը եթերում իր իրական եւ ոչ իրական պատմություններով, իսկ ես ներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ այսպես, Վարդան Բադալյան։ Երկրի թիվ 1 հյուրը Հրաշ Մուրադյան։ Իսկ ես ներկայացնեմ իմ հյուրերին Վահագն Գրիգորյան։ Եվ ներկայացնեմ մյուս հյուրին Լիաննա Զուրաբյան։ Եվ այսպես առաջին փուլն է, իսկ ես կարդամ առաջին փուլի կանոնները։ Փուլ առաջին. Մասնակիցները իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ իսպար կապ չունի եւ նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն։ Իսկ մրցակից թիմը հարցեր միջոցով փորձում է պարզել, արդյոք այդ պատմությունն իրական է, թե ոչ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է 1 միավոր, սխալ պատասխանի համար ոչինչ չի վաստակում։ Դե ինչ, Ռոբերտ, ձեր թիմից թող սկսի Վահագնը։ Ուկրաինայում իմ վերջին զանգի քեֆը ես պատահաբար նշել եմ ուրիշ դասարանի հետ։ Ինչ է նշանակում պատահաբար։ Այսինքն դու գնացել ես, ելույթ ես ունեցել, արտասանել ես, դու զգացել ես, որ քո հերթն է, դրա համար ես արտասանել, երկել ես, բան, հետո վերջում զգացել ես, որ ուրիշ դասարանը դա։ Չէ, ամեն ինչ տեղի ունեցավ այդ երկել արտասանելուց հետո։ Ահա։ Դե վերջի զանգ է։ Ինչեր են էիք այդ անում։ Ինչ-ինչեր են։ Այդ գործը։ Չէ, հետևանքը չեմ ասում վերջի զանգը։ Նորմալ ինձ բում վերջին զանգը ինչեր են էր ձեր մոտ։ Ինչ լեզվով։ Ռուսերեն էր, այն ժամանակ ռուսերեն էր, տեղ-տեղ ուկրաիներեն էր։ Վաղ ջան, ո՞նց հասկացար, որ դու ուրիշ դասարանում ես։ Նայեք, չէ, հետաքրքիր էր, վերջի զանգը վերջացավ։ Գնաց դե քեֆի ժամանակ, այդ ամեն ինչը մենք տենց յախտա էր վարձած, փոքր բանման, դե ու ես տենց զգացի, որ ում հետ որ կենաց եմ խմում, ում շնորհավորում եմ, ում փաթաթվում եմ, ում բաժում եմ, երկարումից շնորհակալություն եմ հայտնում ես կրթության համար։ Իմը իս իրականում կին էր, բայց ես իշխոր տղամարդու էի ասում մերսի։ Դասնիկը կին էր, սա տղամարդու։ Դե բարձա դա սամագոնի արձանգի պրեփարթի էլ եք ունեցել, որովհետև տպավորությունն է, որ նենց արյան մեջ բավական մեծ քանակությամբ ալկոհոլ ու ոչ միայն է եղել, որ դու տենց հրաճ։ Իմը դես ի՞նչ տպավորությամբ հրաճը պետք ասի ներեգություն, մայրիկ ջան։ Ներեգություն մի վարկյան խնդրում եմ, հա։ Ես էլ Դարիկ մի վարկյան մի խանգարեք, հա։ Ինձ էլ բան չի մնում ասել, այդ ամեն ինչը լացակով ասա։ Մեկ խմած, ես խնդրում եմ ադմինիստրացիա, ես խնդրում եմ մի հատ ջուր տվեք, հա։ Ես կարող եմ դալ կող գտնել, եթե քեզ այդ ավելի հեշտացնելու է պրոցեսը պատմելու։ Չէ, իրականում ասում եմ, դե որտեղ Ռոբերտ ջան, խնդրում եմ մեջքին թեթևակի շարժումներ արեք, հա։ Ռոբերտ նկատում ես, Ռոբերտ։ Ռոբերտ, ներեմություն։ Բայց նորմալ է, դու քեզ ամեն ինչ կարծես։ Շնորհակալ եմ։ Իզել դասանի աղջիկներին հետո տարիներ հետո մեր ակումներում տեսար։ Այսան է աղջիկներից որևէ մեկին։ Հանդիպում եմ երբեմն, հա։ Արդեն ինչ ես կարծում, Վահագը կարող էր պատահաբար հայտնվել։ Չէ, ես կարծում եմ իր պատմությունը չի։ Կարծես իր պատմությունը չի, հա։ Նաումնա։ Ինչ ես կարծում, Վահագի պատմությունը ճիշտ էր թե սուտ էր։ Իրական չէր։ Մի խոսքով Վարդանը սուտա ասում է, որ սուտ է, Հրաչը ասում է, որ սուտ է։ Մենք ասում ենք, որ այս պատմությունը սուտ է։ Այս պատմությունը սուտ էր։ Վահագը իր վերջին զանգը ուրիշ դասանի հետ չի նշել, սա սուտ էր։ Լսենք Գարիկի թիմի առաջին մասնակցին։ Եվ ով է։ Հրաչը։ Մի անգամ հարսանիքի ժամանակ ես հետ եմ տվել հարսի վրա։ Ստո բրավո։ Սրտանց։ Ոնց որ այդ անգամը հարսի վրա, էլի։
Իսկ երբ էր դա Արաս ջան? 2006 թվականին էր։ Ես այդ օրը Հայաստանից տեղափոխվեցի օտար երկիր, իսկ ավելի կոնկրետ Հունաստան, իսկ ավելի կոնկրետ Ալեքսանդրոպոլ քաղաք։ Ինքնաթիռից հետո մենք միանգամից գնացինք ծովափ, ես քանի որ չէի քնել թռիչքի ժամանակ, քնեցի, արևը հարվեցի։ Երեկոյան մենք հարսանիքի էինք, այտենց շատ գեղեցիկ հարսանիք, լողավազանի կողքը, կլոր սեղաններով։ Ալկոհոլներ պատճառը։ Արևը հարվել էր։ Ասում եմ ոչ։ Հարսն էլ պատճառը։ Ինձ թվում է ուտելուց հետո արևի տակ արևը հարեց։ Հարեց, թխեց, չգիտեմ ինչ արեց։ Հետո երբ որ մենք արդեն հարսանիքի էինք, այսպես մի բաժակ էլ խմեցինք, ես հասկացա, որ վատ եմ։ Քանի որ հյուրանոցի ու գնում էի դեպի արդեն հյուրանոց, հարսը փեսայի հետ մոտեցան, ես այդ րոպեին բարձացրեցի մատս ու ուզում էի ասեի. Մի րոպե, առաջին մ-ից հետո Հոլիվուդյան, Հոլիվուդյան փսխոտ երկփոխանները Հունաստանում հարսանեկան զգեստը ես ողողեցի իմ ամբողջ անցյալով այդ օրվա, եւ նա էլ դրանից հետո ցած կատարեց լողավազան, դրանից հետո բոլոր հյուրերը նրա յետևից, կարծելով որ դա ազդակ է, որ վերջ pool party-ն է սկսվում, pool party-ի անունսն է ցավ, էլի Քիչ անց։ Կոնկրետ որ մասին հետ տվեցիք հարցը։ Այս լավ է։ Լիանա ջան, այդ ժամանակ աչկերով չէի ուղղությունը բռնել, բայց մոտ այս հատված։ Իսկ ավելի էս հատված։ Դոշախառը, ոչ։ Ասա սիրտս ոնց էլ ասես։ Դե դերս ոնց էլ ադ սիրառատ լինի։ Եվ ծափահարություններ, բրավոներ, բիս հոչ եղավ։ Լիանա, ինչ ես կարծում։ Նա հավանականություն կա պատմության մեջ, ինքս էս հստակ ասում է, հա, ճանապարհին արևը հարեց, կերակուրը խփվեց միքսերի նման, հետո հարսի դոշերը իրան գայթակղեց, ու ամեջապես շորը սանում է։ Ինչի ասել։ Երևի հավանական, հավատում եմ, հա։ Վահագ, չեմ հավատում։ Էլի ես պետքա որոշեմ, ինչ ասեմ, այո։ Եսեմ, ոչ-ոչ։ Ո՞վ որ չէ, այո, այո։ Լավ։ Հավատում ենք այս պատմությանը։ Լույսը չի արևը հարի։ Այս պատմությունը ճիշտ է։ Դե ի՞նչ, այս պատմությունը ցավոք ճիշտ էր, ցավոք հենց այդ հարսի համար, ու հարսանեկից ամնավառ հիշողությունը մնացել է հրաճը փսխելուց։ Դինչ, Ռոբերտ, ձեր թիմից շարունակում ես դու։ Եվ հաճիկով։ Մեկ անգամ ես անծանոթ երեխայի համար որպես հայր մասնակցել եմ ծնողական ժողովի։ Ինչ, ով էր այդ երեխան։ Բարեկամի երեխա։ Ինչ տարիքի։ 7 տարեկան։ Որ դպրոցներ։ 169։ Որտեղ է գտնվում 169 դպրոցը։ Մասիվում։ Կտակ ինձ տնօրենի համար հիմա։ Ես չունեմ։ Հաճոշոն է պատրաստում հրաճ։ Ո՞նց կարա ճիշտ պատասխանես։ Ադմինիստրացիա։ Ադմինիստրացիա։ Չէ, մի վարկա, ես ոմանում ճիշտ պատասխանես, թե ինչ է պատասխաններ, մեկը դու չգիտես ճիշտ։ Չէ, կարևորը դա է, որ դու հավատացիր, որ ես լիիրավ գիտեի այդ ինֆորմացիան։ Բայց պետք է իրա հետը։ Մի վարկյան հիմա ականջի սկսան, ադմինիստրացիա ասացի արդեն։ Ռոբերտ, ինչի դու գնացիր որպես հայր այդ երեխայի։ Որովհետև նրա տանեցիներին հարմար չէր, իսկ դա շատ կարևոր ժողով էր, ցնողական ժողով էր, ես որպես այսպես կեղծ փողով գնացի։ Ինչպես փողով գնում ես։ Չէ, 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 կարևոր չէ։ Ինչի ժողով էր, ինչ կարևորություն ուներ այդ ժողովը։ Ցնողական ժողով էր, ինչու՞ տարեվերջի այդ մայիսի վերջի կազմակերպող ժողով էր, որ ինչ-որ տանեցիներին տես գումար ինչ-որ հավաքել, այս գումար ասեցի, ես հաստատ կկանչես դու։ Գումար պետք է հավաքեին, ինչ-որ գրքեր, հա, գրքերի համար։ Երեխան, որ դասան էր այդ երեխան։ 7 տարեկան էր, երկրորդ։ Երկրորդ դասան չեն նկատել, որ հայրը փոխվում է անընդհատ այդ երեխայի։ Ինչ հայրը ոչ մի անգամ չէր գնացել ծնողական ժողով, միշտ մայրն էր գնացել։ Այդ որ թվականին է եղել։ Անցած տարի։ Անցած տարին որն է, որ թվականին։ 15 բնականաբար։ Սենց դեպքերում եմ բռնել։ Դու մտածում ես խառնվելու ես 2010։ Ես մտածեցի ու դու խառնվեցիր։ Հա։ Ռոբերտ ջան, դուք հաճախ եք ձեր գերդաստանում պիտուշի դեր տանում տարբեր կարգավիճակ։ Ոչ, այդ մեկ անգամն է եղել պիտուշի դերը, այո, այո։ Ստացվել է ձեր մոտ, ինչ եք կարծում։ Ինչ եք կարծում։ Ինչ եք կարծում, ստացվել, այո, ստացվեց, քանի որ այդ կեղծարարությունը նրանք չնկատեցին։ Իսկ հիմա ներս կանչենք երեխայի մորը։
Իսկ այլ տիպի պատերշկաներ չեք անում դուք։ Հիմնականում այլ տիպի անում եմ, իհարկե անում եմ, բայց այս կարգի պատերշկա շատ Կարող եք նշել ինչ տեսակ պատերշկաներ եք անում։ Գումարային հրաչ ընկերուհի ունենում, ու ընկերուհի հետ ժամանակ չի կարող գնա քեզ ախտրում։ Այո։ Համ չլսեցի, համ չհասկացա։ Դիտի պատի տենաս։ Եթերով կտենաս։ Իսկ մնացած ծնողները իսկական էին։ Այո, երևի այո։ Լավ, եկեք մենք հասկանանք ինչ է այստեղ կատարվում, արդեն ինչ ես կարծում։ Ես հավատում եմ։ Մի տեսակ հավատում եմ։ Մի տեսակ։ Կարալներ։ Կարա նույնիսկ։ Հրաչ։ Երկակի ամոտս զգացողություններ, բայց ես էլ ավելի հակված եմ նրան, որ Ռոբերտի նման բարի աչքեր ունեցող երիտասարդը Ռոբերտինո Պասպորտով տենցա Ռոբերտինոյի նման Չասես ցույց տուր Պասպորտը ցույց տուր 10 ռուբլի կտամ քերիտ չեր ասում միշտ Բայց ի՞նչ են ասեն վախ պասպորտը ցույց տուր Նայ ասես դու չունես քոնը մենակ կազմնա Այ հասկացա։ Հրաչ, հավատում ես այս պատմությանը։ Եկեք ավարտենք, այո, հա, հավատում ենք։ Վարդան հավատում է, Հրաչ հավատում է, ես նույնպես հավատում եմ։ Եվ դա նշանակում է, որ մենք հավատում ենք այս պատմությանը։ Իրականում այս պատմությունը սուտ էր։ Լսենք Գարիկին։ Ես թութակ եմ պահել, որը 2 ամիս անց սպարզվեց կույր է։ Կույրը ո՞նց սպարզեց։ Իհարկե դա ծորենով ԱՄՆ-ը լցրել էր, այսպես կողքներ կտարան։ Ջրով ԱՄՆ-ը դրած է հատակը բանի հետ։ Չտունը դրած չէր թռնում, չգիտի որ վանդակի մեջ է, վանդակի մեջ չի քայլում այդեն։ Քայլ։ Ո՞նց իր փայտ կար ձեռքը, ո՞նց։ Ախտածներով է։ Դա դա զակաստը։ Հետը փոքր շուն կար են, պավատին։ Պավատին շներից էր, էլի հատում։ Այ մասա, ոնց պարզեցի։ Հա, պարզել է, հետաքրքիր է, որ հավատան կամ չէ։ Ուղակի աչքերը չկար։ Աչքերը չկար։ Հա, բա ինչ շուն, ինչ բան, աչքերը չկար։ Արնելու չէին տվել։ Արնելու չէին տվել, արնելու չէին տվել։ Էժան, էժան էին տվել։ Ասեմ, ժորդ, այդ 2 ամսից ինձ համար չպարզվեց, 2 ամիս անց տնեցքի համար պարզվեց, ես ամենասկզբից էլ գիտեի, որտև ես էի թութակը գնել, կույր թութակները շատ ավելի էժան էին։ Շատ ավելի ինչքան, ձրի։ Լավ կույր թութակը քեզ համար ոչ կույր թութակից ինչով է տարբերվում։ Հենց այդ որականում ես ինձ համար ոչ իմանալու չէր տալու։ Մեկը խոսքը կգնի, խոսքեր կգնան։ Այո, պրես, ես կարծե թութակը ավելովա չտեսնի այդ պայմանները, որտեղ ինքը բնակվում, հա, նախ։ Ես այն տեստող թութակներին ավել եմ խղճում, քան չտեստողին, որ վանդակը փոքր բան, հասկացաք, լավ չի, ասենք, կաթումա կրշից ամեն թութակեր խոսում էր։ Խունու համրեր։ Կամ ինքը բողոքեց, որ չի տեսնում։ Խոսում էր, բայց կակազում էր։ Բայց ասա կույրը ինչ արեցիք, հա։ Ես ամենասկզբից գիտեի կույրը, մերոնք որ իմացան կույրը։ Մերոնք խաշելուց աչքը դուրս չէր գալի ջոգեթին։ Մերոնք երկար խաշում են, աչքը դուրս չէր գալի, որ ասի, «Վայ կույրը եղել»։ Աչք չի ունեցել։ Ես քո տեղը կնեղվեի, լուրջ։ Ես էլ նեղվա, որտեղ մենք սիրում ենք այդ թութակին, թարլանչիկ է իրականում իր անունը։ Թարլանչիկին շա, թարլանչիկ։ Թարլանչիկ։ Քանի տարի ապրեց։ Տարի չէ, երևի մի 7 ամիս ապրեց, իր մահով է մահացավ, համը շատ մեծ էր տարիքում։ Իր մահով ո՞նց, այսինքն մի քանի օր պարկած էր ծանր։ Հավատում եք Վահակ։ Չեմ հավատում, եթե ինչ առելու, կարող է թութակ չի եղել բաբշե։ Մի գունավոր կտոր է, հեղա դուք։ Հույսեր է ծապել, հետո որ ու կկնել է։ Մի բուր փետուր է եղել։ Մի բուր փետուր։ Բաց է սառը ինչ-որ sense։ Գրատախտակ մաքրելու համար։ Դու չես հավատում։ Լեաննա դու Հավատում եք քույր ցուցակների։ Տեղյակներով Գարիկի ճաշակին հավատում եմ։ Գարիկի ճաշակը ո՞րն է, քույր ցուցակներ։ Այն շատ է, տեսա քույր ցուցակների հետ կլուբերում, բա։ Հավատում ես։ Լավ, ի՞նչ ես։ Հա, կարա լինի, ինչա։ Ես միանում եմ Վահագին, և մենք կարծում ենք, որ սա սուտ է։ Կապ չունի կենթանին տեստում է թե չէ, կենթանին մնում է կենթանի, բայց այդ կենթանին իմ մոտ չէր մնում, սա սուտ է։ Շարունակում եք
դուք, Ռոբերտ։ Շարունակում ենք եւ Լիանան է կարդում զգույշ։ Անցած տարի Քիմ Քարդաշյանին իմ կրկոտ ձայնը շատ է դուր եկել եւ նա ցանկացել է, որ ես անգլերեն լեզվով ասմունք եմ իր համար։ Եվ դե անգլերեն նոր եմ սկսում պարապել։ Ահա։ Հա, ու պետք է ասմունք եմ։ Օրեք պայմանավորվել։ Հա, դեռ չես պետք էլ ինքը գա Հայաստան կամ մենք այդպես օնլայն շփումով։ Skype-ով։ Օնլայն շփվում ես Քիմ Քարդաշյանի հետ։ Մեր մեջ միշտ կա։ Skype-ը։ Հա։ Որտեղ Քիմ Քարդաշյանը լսեց քո ձայնը։ Հա, ուրեմն համացանցում մենք մի համացանցում գոռում էի։ Չէ, համացանցում կա մի տղա Facebook-յան ինձ ընկերը։ Նկարներով, հա, մոտիկ է։ Կարո՞ղ կանգ կանգ ով է սա։ Ցանցում իր հետ է շփվում, միանգամից գրեց, որ Լիանա ջան, ասմունքդ իմեջում տեղադրած էր, Քիմը լսել է եւ ասել է, ինչ հետաքրքիր ձայն, անգլերեն ով էլի, ինձ գրավեց, ես նույնիսկ փշակաղվում եմ, լսում եմ, հետաքրքիր, բայց չեմ հասկանում բառերը։ Ինչ կլինի, խնդրում եմ անգլերեն, կասեք Լիանային Զուրակյան։ Հիմա դուք Համոս Հայան եք պատրաստվում անգլերենով թարգմանելու համար։ Անգլերեն, Սահյան, թեկուս, Շիրաս, մի թարգմանիչ պետք է ունենամ, շուտով արդեն։ Հիմա որ գործի վրա եք աշխատում, ասում եք այդ փուլում եք։ Ահա, Շիրազի։ Հիմնականում, ըհը։ Շիրազի ո՞ր ստեղծագործությունն է Քիմ Քարդաշյանի ականջը շոյելու։ Հա, հիշում եք անցած տարի, այն որ ասացի, կուրս կդբաց։ Երբեք չեմ մոռանա։ Քեզ ասեմ, կուրս կդբաց։ Բացեցի։ Այդպես դες չի սազում, էլի Գարիկ ջան, քեզ չի սազում, քո վրա ի՞նչ կա որ բացես։ Իսկ ի՞նչ։ Բայց Քիմին նայ, ի՞նչ եմ ուզում հարցնել։ Չի շեղելու ձև չկա։ Խոսքի բայց Քիմը բացել է։ Կուրսքդ բաց։ Երկրորդ անգամ չեք զարմացնի։ Բայց հրաշի ճիշտ է ասում, Քիմ Քարդաշյանը էլ կուրսքը բացելով չի զարմացնի, պետք է ասեք կուրսքը պոկի, բան։ Փակի, հա։ Փակի, փակի։ Լիանա ջան, ներողություն, ուզում եմ հասկանամ, բայց ինչի Քիմ Քարդաշյանը, ինչ պիտի դա։ Դա աղջիկը խնդրել է, ինչու ոչ։ Չորրեր եկա կպել է, էլի Քիմ Քարդաշյանը։ Աղջիկը խնդրել է, ինչու ոչ։ Երբ ա եղել էս խնդրանքը։ Դե ասացի, որ անցած տարի։ Անցած մի տարի է դու մի հատ մի տող այդ աղջիկը մաշես խոսած զայնագրել։ Բայց ես քարաչակեմ երկը, քո հայտի երկը թարգմանես։ Օ ոչ ոչ ոչ։ Օ նո նո նո։ Ինքը կհասկանա։ Չէ, իրոք շատ հեշտ է կթարգմանվի։ Ինչ այդ տղայ անունը։ Նավասարդ։ Նավասարդ, որը Քիմ Քարդաշյանի մոտիկ ընկերն է։ Դե հա, մոտը։ Իսկ ո՞նց է Քիմ Քարդաշյանը դրուժից տվել Նավասարդին, թե Նավասարդը Քիմ Քարդաշյանը։ Այ դա չեմ հարցրեմ։ Ոչ չես հարցրել, դու Քիմ Քարդաշյանի հետ նավ, բայց կարո՞ղ ես խոսել։ Չէ, ես էլ կամտերիմ չեմ շփվում, հետո մենք այսպես ավելի էլի ամիջական չենք, բայց բարձր։ Քո Նավասարդի մեջ է միշտ կա։ Չէ, ապենայ դեպի չեն կամ։ Իրան Նավասարդը մեծ սելենդիա։ Ամարդ հավատում եք թե չէ։ Չհավատացրիր։ Չհավատացրիր, հա, լսվեց։ Չհավատացրեց։ Չէ, ոչ ոք ոչ, Վարդան։ Մի հասա Վարդանն էլ արդեն։ Վարդանը ստեղ, հա։ Չէ, չէ, չեմ հավատում։ Վարդանը երկը հավատացնում։ Չես հավատում Վարդան։ Վարդան, դուք դեռ այստեղ եք։ Վարդանը չի հավատում, ես նույնպես չեմ հավատում։ Մենք ասում ենք, որ այս պատմությունը Սուտելյանը։ Ասեմ, որ այս պատմությունը ճիշտ է։ Քիմ Քարդաշյանին գայթակղել է Լիաննայի կրկոտ ձայնը։ Այո։ Լսենք Գարիկի թիմի վերջին մասնակցին Վարդան Բադալյանին։ Երեխաս ինձ 1 տարի շարունակ կոչում էր մամա։ Միջև քանի տարեկան էր, ասում մամա, ուզում եմ իմանալ։ 2 տարեկան, քանի ամս եկան։ Այդքան կոնկրետ չեմ հիշում։ Վարդան ջան, այն ասմունքը ստեղ տեղին ասել, հələ կուրց կդաս։ Մամա էս թե չէ։ Չէ, հենց էտա բացի։ Վարդան չգնացած սադրան։ Կերակրելուց ամեն ինչ արել եմ, քնածել եմ։ Դու ես երախում բերել։ Օգնել եմ միշտ, երևի դրանից էլ խեն տես տպավորվել։ Այսինքն ո՞նց գալիս էլ մամա, մամա։ Մամա էր ասում։ Իսկ կնոջդ ինչ էր։ Մամա էր ասում։ Կնոջդ ինչ էր ասում։ Էլի մամա էր ասում։ Քանի որ դե նոր էր սկսել խոսել, լավ չէր խոսում։ Կապիկներին papa էր ասում։ Հավատում եմ շո։ Հավատում եմ։ Բերեք, բերեք շարունակեն։ Գնում են գազանանոց, ասում են, խնդրում եմ, էլի, որ տեսնաս կապիկ Անցուց ասել կապիկներ այդ գործունեսը չէ մաման կճղայնանա։ Ինձ ասում են գոզմեն մամա, պապա, պապա։
Հա, իսկ հիմա արդեն նորմալ papa mama է ասում։ Հա, հիմա։ Հա կապիկներին։ Չէ, կապիկներին։ Հիմա նորմալ ասում է, մեկ-մեկ ուղակի վարդան ասում։ Իսկ երեխայը մոտ շոկ չեղա, որ իմացա, որ դու papa-ն ես։ Չէ, որ դու ես papa։ Որ դու ես papa-ն, ասքան տարի խապել ես դու իրան։ Ու դու սիպած ես բարի կանում ես, այո։ Իս չէիր փորձե կապիկի դիմակ դնել տանը, դա papa papa ասել։ Որ երեխան բան էր, սովորել։ Դա դուր սովորածներ է, լիսեն։ Հոփ։ Հիմա ասում է papa։ Հա, հիմա ասում է։ Դու ասում ես ճիշտ է, Լիաննա։ Հա, ես հավատում եմ։ Հավատում եմ, հավատում եմ, վարդ։ Լիաննա եւ Վահագը ասում են, որ այս պատմությունը ճիշտ է, ես իմ խոսքը արդեն որոշիչ չէ։ Դրա համար մենք հավատում ենք այս պատմությանը։ Ճիշտ է։ Այո, այս պատմությունը ճիշտ է, եւ արդեն երեքան ծնվեց, նա դարձավ մայր։ Դե ի՞նչ, հաշիվը 3-1 է օգուտ Ռոբիթիմի, իսկ մենք անցնում ենք երկրորդ փուլ։ Ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոք գրված երազանքներ։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Անկախ նրանից մրցակիցը իր երազանքն է կարդում, թե ոչ, պետք է այն ներկայացնի որպես իր սեփականը։ Ճիշտ պատասխանի դեպքում թիմերը վաստակում են 2 միավոր։ Սկսենք Վարդանից։ Սկսենք։ Ես մանուկ ժամանակ երազում էի ամուսնանալ բոլոր գեշ աղջիկների հետ։ Ինչ է համար։ Հետաքրքիր է։ Հետաքրքիր է։ Այո։ Եվ վերջ։ Ես մտածում էի, որ բոլոր գեշ աղջիկները մի տեսակ խղճում էին իրանց, որ իրանք գեշ են։ Մտածում էի, որ մի բան անեմ։ Մի բան անեմ, ես էլ իրանց ուրախացնեմ։ Վերջը սիրունի հետ ամուսնացաք։ Այո, երազանքը չկատարվեց, բայց հա, երազանքը անկատարվեց։ Ցավոք երազանքը չկատարվեց, բայց շատ գես աղջիկների երազանքացել էին։ Ես լսել եմ դրան։ Օրինակ ո՞ւմ է ամուսնան։ Հրաչի ավորտում շատ են եկել գես աղջիկները։ Ո՞նց են վարտալի գես աղջիկները։ Հապապ գնաց են կողքի տան գեշի մոտ։ Ես շապետ գնաց է սիրունի հետ սակ։ Իրականում մեր դասարանում մի հատ գես աղջիկ կար, ես էլ սիրալվել եի ճիշտ ասած իրան։ Ահա։ Ուտիք շատ բարի է, շատ լավ մարդ է, բայց հա դրոցական տարիքի երազանք է սա վարտան։ Այո, այո։ Հա, հետո արդեն ավելի հասուն տարիքում հասկացա, որ սա բնավ է, լավ։ Դրոցական, բայց շատ կանայք կարող են բեղերով չլինել։ Այո։ Երբ որ տեսա, որ լինում են, որ բեղերով չեն, արդեն հասկացա։ Բարձա, լավ, լսենք։ Որ կա այլ ընտրանքային տարբերակ։ Որ Սպարտայի ձորում է դասի գնալ։ Լսենք Հրաչային։ Հրաչը։ Այո։ Ես մանուկ ժամանակ երազում էի դառնալ կռազի վարորդ։ Բայց հիմա դժվար չէ, ուզենաս, որովհետև այդ բաները կվնասվի, էլի եղողներից սիրուն խնամքը կվնասվի։ Սիրունա, ես նայում եմ տեսնում։ Լավնա, լավնա, իրոք։ Լավնա, իրոք, էստեղից ենց եմ, աչքերս նույնիսկ կույրացնում այդ շողքը, այդ էնց լավա խնամած։ Քո մատները Լիանայի մատներից լավա խնամած։ Ես ոնց նայում եմ բոլորի մատները, այստեղ խնամված են։ Իմը ոչ։ Ես հիմա խնամում եմ մտածքը։ Ուղղակի մեծ ավտո էր սիրում, տենց կռազ քշեր, թե ինչ որ նպատակներ կա։ Դու հիմա վերջապես շատ ճիշտ ուղղությամբ վրա ես։ Ինձ փուճու ժամանակվանից այդ ղնղն վիճակն ա դուր եկել, այսինքն ղնղն։ Ինձ թվա դու քել եք աթոռինը դրել։ Ինչ։ Դրել։ Դրել։ Գայլիկոն։ Չէ, բայց գչիր։ Հա, բայց դու փորձել ես երբևիցե փոխանցման տուփ փոխել կրասի։ Հա, գր, հա, հա, գր։ Գրմ։ Որտեղ դրելու ուշնոր դերա իրա ձենը։ Սա հստակ ինքը քեզ թափա տալիս մի հատ։ Տան զգում ես, էլի։ Չէ, իրականում ինձ թվում էր դա շատ կարևոր գործ է, դա շատ ցենց ծաներ նպատակ կա սլացության այդ գագաթնակետ գործ է, որտեղ երբ որ դու տեսնում ես այս տեսակ մեր օրինակ Երևան ձյաձայի, սկան իմ համար եղել է կրազավշիկի լավագույն օրինակը Երևան ձյաձյան։ Մեծ պատ, մեծ հրաչ էիս պատկերացում, ամուսնացած չեք, չէ՞ հրաչ դուք։ Ամուսնացած չես, քինչ ունես, էլի։ Քեզ շատ է խանգարում։ Չէ, չէ, մտածում հրաչ ասեց կինա ուզելու, ասենց։ Էլ կրոզի պես չող, դրռ ասենց, չէ՞։ Ինչ ես կարծում, հրաչը կարդաց իր երազանքը, թե Վարդանի երազանքը, թե նրանց երազանքները խառնվել էին Վարդանը կարդաց հրաչին։ Սխալ են ընկել։ Սխալ են, Լիաննա։
Ինչ անենք այ մարդ հանկարծ որ լավ երազանքները սխալ են ընկել։ Իրականում Վարդան ուզում էր դառնալ կռազի շոֆեր, իսկ Հրաչը ուզում էր օգնել Գեշ աղջիկներին։ Շատ լավ, լսենք ձեր երազանքները։ Շատ եմ երազել դառնալ այլ մոլորակային։ Վերջ։ Այդ Լիաննան էր ասում Վահագի ձենով։ Մի բան գիտեմ, որ դի ալմորակային չեն դառնում, ոնց որ ուրիշ մոլորակում են, դրա համար են ալմորակային։ Դու երազում ես դառնալ, չգիտեմ, երազում։ Ինչո՞ քայլեր ձեռնարկում էր այդ ուղությամբ։ Չէ, չէ ուզում աշկս հանեի բերեի մեջտեղ, այտենց ուզում էի օրիգինալ ինչ-որ ալմորակից լինեի, ալմորակային դառնայի, որ ամեն ինչ կարողանայի անել, էլի։ Վագդա, որ տարիքում էր, մինչև հայտնի դառնալ, թե դրանից հետո։ Չէ, իհարկե մանկության երազանք էր դա։ Ծնողները գիտեն քո երազանքի մասին։ Ոչ մեկ չգիտեր։ Ես երազում էի այտենց։ Թաքում։ Միշտ, հա։ Անտենաներ էի դնում, գիտեի անտենաներ։ Գլխարկներ էի սարքում անտենաներով, բան։ Իբր ես այլ մոլորակային եմ։ Բա որ տնեցիք չգիտեին ինչի համար ես դա արե, օրինակ որ երազանքը չգիտեն։ Փորձում են քեզ օգտագործել, որ տելևիզորը ավելի լավ լինի։ Միգուցե դա նորմալ էր նայվում, այնտեղ որտեղ որ ես ծնվել մեծացել եմ, որտեղ անտենա լինի։ Այսօր անտենա է լինում։ Հեչ լինում էր, որ շոր մեկը բարձրակ գլխիտ, ինչ-որ մեկը կանգի ներքևը ու դեզ։ Նայ, լավան։ Ամեն կարա լինել։ Լավ, շնորհակալություն Վահակ, Լիաննա, լսենք քո երազանքը։ Ինձ թվում է դու հասել ես Վահակի երազանքին։ Այ։ Չո, մեծ է։ Ինչ ես երազել, Լիաննա։ Չէ, իրականում ես շատ եմ երազել, որ բոլոր պաշտոնատար անձինք իմ երազանքները կատարեն, ինչ ցանկանում եմ կատարածվի։ Կոնկրետ ո՞վ, ասալ։ Բոլորը, բոլորը, այսինքն ես երազել եմ, այսպես ունալ մի կախարդական փայտիկ, դե ինչ որ մի հարցը պետք մերժում չլինի, այսինքն այսպես այս հարցով դիմեմ, խոսքի ամիջապեսի կատարածվի։ Նախարարների վրա է կենտրոնացած Լիաննա։ Օրինակ մեր մշակույթի նախարարը այսպես ինձ ասես այդ փայտիկը ասես մի հատ ասես նշան մշակույթի նախարարներից ո՞ր մեկը եւ ասում է Լիաննա Զուրաբյան 15 տարի ասմունքում եք եկեք եւ ստացեք ձեր վաստակավորի կոչումը։ Սա կախարդական փայտիկի իամոտա, բայց հույսը դրելա Պաշտոնյանին։ Մշակույթի նախարարությունից անցնենք ուրիշ կորպուս նախարարությունների, երրորդ մասնաշենք, եթե կարելի անցեք, գյուղատնտեսության։ Մի խոսքով, բոլոր գյուղատնտեսության նախարարը այս փայտկս իրագործեմ։ Գյուղատնտեսությունը ձերի կաբաճկի։ Լավ, ինչ եք կարծում Հրաչ, երազանքները ճիշտ են ընկել։ Այո, այո։ Երազանքները։ Այո։ Ճիշտ են ընկել։ Վարդան, ի վիճակի ես իմ այս բան կարծելու։ Ինձ թվում է Վարդան ասա այո գնան, խնդրում եմ։ Տմա։ Դարսեն ընկե երազանքները։ Ես երևի Հրաչին կհավատամ, մենք կարծում ենք, որ երազանքները ճիշտ են ընկել։ Իսկ իրականում երազանքները ճիշտ են ընկել։ Դենց անցնում ենք երրորդ փուլ 5-ով 3 է հաշիվը օգուտ ռոբի թիմի, ես կարդամ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մրցակից թիմը պետք է պարզի, թե կոնկրետ ո՞ր մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Երրորդ փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 3 միավոր, սակայն սխալ պատասխանի դեպքում այդ միավորները անցնում են հակառակորդ թիմին։ Այս շաբաթ հյուրը գալիս է ռոբի թիմի մոտ։ Հիմա օրենք կասկածելի հյուրին։ Ինքը Սիրակն է։ Մենք նույն գյուղում ենք մեծացել, մի անգամ Սիրակի շունը սատկացրել է մեր բոլոր հավերին։ Ինքը Սիրակն է։ Նա մեկ անգամ փրկել է իմ կյանքը, երբ ձուկը ինձ ուզում էր սպանել։ Լիաննա ջան։ Ինքը Սիրակն է, իմ կարապանը։ Եվ ես մեքենա չեմ ուզում վարել քաղաքում, երթևեկում եմ կարքով։ Քոկա։ Շատ լավ, սկսենք Վահագից։ Վահագ ջան։
ինչ ես արել դրանից հետո, երբ որ դու դուրս եկար, երբ տեսար, որ ձեր հավերը չկա, այս սիրակի շունը շատ չաղա, ինչ արեցիր։ Դե ինչ պիտի անեմ։ Բմբուլ է հաճում։ Սիրակին ասին կամ կապի շունըդ, կամ տար, որ գյուղում շունը հավա ուտում, ուրեմն էտի գազազատ շունա, սոված շունա, էտի այսինքն գյուղացին պետք է տանի վերացնի կամ… Քանի հավ ունեիք։ 5 հավ էին, 3 հավացում էին, 1-ը ակլոր էր։ 5 հավ էին, բայց 5 հավ էին։ 5 հավ էին, 3 հավացում էր, 1-ը ակլոր էր, 1-ը կով։ Մեկն էլ չէր ածում, դեմ ես չեմ ուզում շեշտեմ, որովհետև… Ինչ-որ խնդիրներ կար, թե երիտասարդ էր ուղղակի։ Դե երիտասարդ էր, վախում էր այդ նագրուսկից։ Խիստ ընտանիքից էր։ Խիստ ընտանիք։ Դա ինչ իմացար, որ Սիրակի շուննա։ Դե տեսանք, Սիրակինց բանն է տանում, այդ բմբուլներով բանն է տանում, դեպի Սիրակինց բաղջեն։ Էդ ինչ է, Հենզել գրետելնա, բմբուլ գցելով գնացելնա, որ հետ իշի ձեր տունը։ Հավին քաշը տալի, որից թափում այդ բմբուլները, տղեք, գյուղում չեք եղել։ Հավին քաշ, հաջորդ ընկերնա մեկին քաշտալով, հաղցրելա։ Քաշտալով, գիշերային ավազակությունն է իր։ Լավ, շնորհակալություն Վահակ, եւ անցնենք Ռոբին, ով ում ձուկը ուզում էր սպանել, Սիրակը փրկեց։ Քանի որ մեր տունը ես որտեղ մեծացել եմ, այտենց ձորի ափին է գտնվում։ Որ ձորի։ Զանգվի։ Իջնում էին երեխա ժամանակ լողալու։ Տենց ես մտա ջուրը, որ լողամ, ինչ-որ սուզվեցի ու իմ բերանի մեջ փոքր ձկներ կային ընդ է, պլատվա, փոքր ձուկ էր մտել ու կանգները շնջապողիս։ Սիրակը, քանի որ մեր բակի… Չերի տակս կանգնացա։ Սպասում են, որ փրկեր։ Չէ, մեր բակի ոնց որ ավելի տարիքով մեծ տղաներից էր։ Հա։ Չէ, Լիանային կարքով բերել էր զանգը։ Չէ, ավելի ես դուրս եկա։ Հա, Սիրակը ձեր բակի տղաներից էր, դու ձուկը բերանդ ներվանացած գնում ես բակ, Սիրակ ով է դեզ ձեր ձյուրը։ Սիրակ, իքը ձեր փոչը բերանդ։ Չէ, իքը տեղեր, տեղեր։ Բոտերեր։ Հա, Սիրակ է տեղեր։ Հա, լողում ենք, բոլորս լողում ենք։ Տենց ինքը մացրեց ձեռքերով մի անգամից, ասենց անելով, սեղմելով փորին չարեց։ Ինքը մի անգամից խեղդվում եմ, ի՞նչ ա եղե, բան, ի՞նչ ա եղե, տես մատը մցրեց, այդ փոքր ձուկ էր, պլատվա էր, պլատվա ձկներ կային, եթե հրաշք։ Հա, ես գիտությունների դոկտոր եմ։ Դու հանեց այդ ձուկը ու ես արդեն ոնց որ շառնակեցի կապրել։ Հետ եկա, հա, չէ, հետ եկա, բոլորը վախեցել էին, տես կապը լե բանը արա, դրպես Սիրակը ոնց որ փրկեց ինձ։ Քանի տարեկան է, Ռոբ։ Ես 10։ Իսկ Սիրակը։ Մի 7 տարի մեծ է ինձանից, մի 17, 18 էլի։ Իսկ ձուկը։ 18։ Իսկ կողքը ձկնորսներ չկային, որ արդից օգտվեն, ասես կարտը գցեին բերանը դորնակ, այդպես, որտեղ դժվար են դեր։ Չէ, այդտեղ ասես ձկնորսներ չկային, որովհետև որտեղ երեխաները լողում են, ձկնորսներ չկա։ Ձուկ չկա, մի հատ է մտերել բերանը։ Դե հա։ Կարևորը ուրախ ենք, որ փրկվել ես։ Անենց։ Լիաննա, դու կարքով ես շրջում քաղաքում պարզվում է եւ ունես կարապան։ Այո։ Դուք վարձում եք կարք, թե գնել եք սեփական կարք եւ վարձում եք կարապան։ Չէ, մենակ կարքով չի սահմանափակվում, դա ձիեր լինի, էլի։ Ձի կա, թե Սիրակը բրդում է։ Երկու ձի է, Սիրակը։ Վրաստանից էժան բերել է, աչ ձի կարք։ Սիրակը կարապան է, երկու ձի հրաշալի կարք է, մենք հաճախ շրջում ենք, նույնիսկ գիտարահար ենք վերցնում երեկոներին, գիտարահարը նվագում է մելոդիկ երաժշտություն։ Որ մասը։ Հա, հետո քանի ձի ունեք։ Երկուսն են։ Էք թե ո՞րց։ Դու հաստատ ուրախ եղել ես, մի խափի։ Կարքը, որտեղ դու նստում ես, կնկարագրես։ Կարքը մի հատ նկարագրի, շատ եմ ես ուզում կարքը նկարագրես։ Հա, կարքը ինքը եւ ունեք ձմեռա եւ ամառային։ Կոժը, կոժ։ Հա։ Բաց է հիմա, քանի որ արդեն գարուն է։ Այս որ անձրևը լինում, ունենք նաեւ փակ, երկու կարք ունենք, սպիտակ է փակը, գեղեցիկ։ Երկու կարք ունես։ Այո, հա։ 19-րդ դարի ալիգարխ ես։ Ձերի անունները կասես։ Ձերի անունները, ուրեմն մեկին, ուրեմն Սարի, մեկինը Սարի։ Սարի, Սարի, մեկինը Սարի, այդպես է, դե Սարերում այդպես բան եղած։ Հա։ Մեկին էլ Սմբակ հենց։ Ոստի Սմբակներ ու։ Այո։ Այդ սմբակի սմբակները վսե սեզոն, հա։ Ես մտ պատկացա, որ դեմը երկու ձի է, մենք անոս Սարի մեզ ունես սմբակ։ Սարին ու սմբակը, եկա։ Սիրակ հետ միասին։ Ձիանը դրեն սմբուլն է, էլի։ Սարի սմբակ լարի, հա հա հա։ Ե հաճախ ես կարքից օգտվում։ Հաճախ, այո։ Հետո շատ հաճելի է, մեքենավարելուց, այսինքն այդ խցանումները, մեկը մեկին չզիջելի, որ ձիով ես դուրս գալիս։ Ինչ, ա մեքենաները վերով։ Չէ, մեքենան էս զամազած դա, մեկ է ձին գնում, Սիրակը սառա, ես դետեմ։
Հարց կարելի է։ Լիանա ջան, դուք էլ եք կարմիր գծերի փող տալիս։ Ահա, այդ կարապանը երևի պետք է։ Չի կանաչ խոտերին են փող տալիս։ Ինչ է կարծում, ում պատմություններ համապատասխանում իրականությանը, ով իրականում կապ ուներ Սիրակի հետ։ Ես կարծում եմ Սիրակը երեքի հետ էլ կապ ունի։ Սիրակն ամենուր է։ Թող լինի Լիաննան։ Ես ամեն այդպես կուզեի, որ քաղաքը մեր մի կոլորիտ ունենար, իդեմս Լիաննայի եւ Կարքի, եթե նույնիսկ դա չկա, ես կամենում եմ, որ այդ սպիտակ կարքերը լինեն մեր քաղաքում։ Շատ լավ։ Ես կարծում եմ Լիաննայի պատմությունն է։ Եթե Քարդաշյանը ճիշտ էր, Կարքը ի՞նչ է։ Իսկականից Լիաննայի պատմությունն է ճիշտ։ Լիաննայի, մենք հավատնենք, որ Լիաննայի պատմությունն է ճիշտ։ Լսենք կասկածելի հյուրին, թող ներկայանա։ Ես Սիրակն եմ, Ձերի Կարապանը։ Շնորհակալություն հայտնենք կասկածելի հյուրին եւ ճանապարհենք։ Շնորհակալություն Սիրակ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Այո, պարզվում է Լիանա Զուրաբյանը իրոք կարգով է պատտվում քաղաքում, բայց մենք հաղթում ենք 6-ով 5 հաշվով, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։